Արցախի շրջափակման, այսինքն նախորդ տարվա դեկտեմբերի 12-ից հետո մենք փակել ենք բազմաթիվ դռներ։ Մենք փակել ենք բոլոր դռները, որոնք հնարավոր են եղել, եւ մեր պահանջը մեկն է եղել բոլոր կազմակերպություններից, բոլոր միջազգային կառույցներից Արցախի ապաշրջափակում։ Սակայն մեր պահանջները, մեր հանդիպումները, մեր նամակները, մեր կոչերը պատշաճ արձագանք չեն ստացել կամ ստացել են արձագանք, սակայն չեն լուծել հարց։ Եվ այս 8 ամիսների ընթացքում մենք էկոակտիվիստների հետ ունեցած խնդրից հասել ենք մի իրավիճակի, երբ որ Արցախից Հայաստան տեղափոխվելից առևանգվում են երիտասարդ տղաներ, առևանգվում են անհիմն ինչ-որ վաճառաբանություններով, այդպիսի հոդվածներ, այդպիսի քրեական կամ վարչական վարույթներ կարող են հարուցել յուրաքանչյուրիս վրա, յուրաքանչյուր հայ տղամարդու վրա, որովհետև բոլոր հայ տղամարդիկ իրենց կյանքի որևէ փուլում պայքարել են Ադրբեջանի դեմ, պայքարել են հանուն Արցախի, հանուն հայկական Արցախի պահպանման։ Եվ այսպիսի հոդվածներ կարող են դրվել յուրաքանչյուրիս վրա։ Ինչևէ, բոլոր առույթներին դիմելուց, բոլոր հնարավորությունները կարծես թե օգտագործելուց, սպառելուց հետո մենք այսօր որոշել ենք գալ ներկայանալ ՀՀ կառավարություն եւ որպես նախ հայկական կառավարություն, որպես հայկական պետության կառավարություն, որպես բոլոր ժամանակներում Արցախի եւ արցախցիների անվտանգության համար մեկ երաշխավոր պետության կառավարություն, որպես նոյեմբերի 9-ի երրակողմ համաձայնության կողմ կառավարություն եւ վերջապես որպես Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու հայտարարություններ առած կառավարություն, ովքեր այսօր բանակցում են անկախության օրակարգի, քաղաքական օրակարգի շուրջ Ադրբեջանի հետ, եկել ենք պահանջելու, ինչքան է այսպես շարունակվելու, ինչ են բանակցում մարդիկ, ովքեր օրեր առաջ, ամիսներ առաջ, երբ որ փորձում էին արդարացնել այդ որոշումը, ասում էին արցախցիները կապրեն Ադրբեջանի կազմում, կունենան որոշակի ինքնավարություն, ինչ որ իրավունքներ, ինչ որ ազատություններ, ուզում ենք ստանալ պատասխան այս իրավունքների մասին է խոսալու ցերը, այս ազատությունների մասին է խոսքը, այս պետք պատկերացնում արցախցիների գոյությունը Ադրբեջանի կազմում, այսպես է բանակցում։ Միգուցե մենք սխալ գիտենք, միգուցե մեզ են սխալ մատուցում, դուրս եկեք, որևէ կերպ ձայն բարձրացրեք, հայտարարեք, թե ինչպես եք պատկերացրել, միգուցե ձեզ խաբել են, միգուցե չգիտեմ, մարդիկ մեծ սպասումներ, ակնկալիքներ են ունեցել Ադրբեջանի, Ադրբեջանից, որպես թե իրանք ավելի հայասերն են, քան հայկական կառավարությունը։ Մեր պահանջը այսօր այստեղ մեկն է, որպեսզի ՀՀ կառավարությունը մեզ պատասխանի, ու պետք է գրավոր, չգիտեմ ինչ, յուրաքանչյուրը պետք է չի մեր մոտ դուրս գան, կարող են ավանդույթ դարձած ցանկացած մեկը լայվով ինչ-որ գրությունով մեզ պատասխանի, թե ինչպես է տեսնում այս կարգավիճակում են տեսնում արցախցիներին Ադրբեջանի կազմում։ Սրա մասին էր մեր մաքարները, մեր պայքարը, մեր զոհերը, մեր բանակցությունները, մեր երաբլուրը այս Արցախի հարեր, այս խաղաղության համար էր մեր զոհերը։ Թող դուրս գա, մեզ պատասխան տան, մենք ոչ մի քաղաքական ենթատեքստ չունենք, ճիշտ են պահանջը այսպես թե այնպես քաղաքական, որովհետև քաղաքական մարմիններին քաղաքական հայտարարություն անել ենք պահանջում, բայց մենք քաղաքական ամբիցիաներ չունենք, մենք ոչ մեկի աթոռի աչք չունենք, մեր պահանջը հստակ է՝ զբաղվել օր առաջ լուրջ բոլոր ուժերով
կապ չունի, սիրում է այդ ուժերը, չենք սիրում, բոլոր ուժերով զբաղվել Արցախի հարցով, գտնել ուղիներ Արցախի ապաշտոնջապատման, այնտեղ մեր հայրենակիցների ազատ գոյության, անկաշկանդ գոյության եւ ամենակարևորը այս պահին անվտանգության։ Իսկ այդ անվտանգության առաջին բաղադրիչը մեր գերեվարված տղաների եւ հատկապես վերջին օրերին Ադրբեջանի հսկողության տակ հայտնված մեր 3 տղաների եւ մյուս 2 տարեց մարդկանց անհապաղ եւ շուտապույտ վերադարձը հայրենիք։ Իսկ հայրենիքը կաշունի Արցախ թե Հայաստան։ Դուք ում եք պահանջում հանդիպումում, եք ուզում, որ իջնի այդտեղ ձեզ հետ։ Եկեք ներկայանաք ձեր անունը ասեք, քո ձեզ։ Մանը։ Չի հարցազրույց չէ։ Մենք ումից ենք պահանջում, կներեք հարցը։ Ումից ենք պահանջում, որ իջնի ձեր հետ այդտեղ հանդիպի։ Նիկոլ Փաշինյանի ժողովուրդ, ումից պահանջեմ։ Ինքը այդտեղ չի։ Չէ, ժողովուրդ, բերեք ճիշտ հասկանանք։ Մենք չենք եկել շենքից, մենք հիմա չենք ընկնել ու Նիկոլ Փաշինյանի մեքենայի հետևից վազենք, իրանից ինչ-որ բան պահանջենք։ Եկեք ճիշտ հասկանանք։ Նիկոլ Փաշինյանը այստեղ է, թե մի քիչ այն մի կողմում է, միգուցե շենքի այն կողմում է իր կաբինետը։ Մեր կառավարության մասնաշենքեր, նստավայրեր կարող են լինել հանրապետության տարբեր վայրերում, բայց սա մեր Հայաստանի կառավարության գլխավոր մասնաշենքն է։ Համապատասխանաբար պատկան մարմինները եւ առաջին հերթին Նիկոլ Փաշինյանը կապ չունի որտեղից, ես նորից նշեցի, կարող է լայվ մտնել, ակի մեր հարցերին պատասխանել, մեր արդար հարցերին պատասխանել, մենք էլ լսենք կամ բավարարվենք այդ պատասխաններով կամ շարունակենք մեր գործողությունները կամ փնտրենք այլ